Edo deragan lezvov al gampopenk mer hoskere. Önce hayren konuşalım, sonra sözlerimizi Türkçe ile de özetleriz. Aysarumov guzem naev Tseushatutyan hansnel te verçeres Alerji mi koyanalız kısaca, tırkerini nıgatmam. Hatta biz aynı anserun gorme, voronk irenc takuk pazmotsnerun vıra gınıstin arda sahmani meç yev gıkıren, te yegeretsvo meç inçu tırkeren gıxosvi. Voç yegeretsvo hantankne, voç anhadin hantankne, badmutyunu aytpes mi koyatsav, որ մենք այսօր իր մայրենիին ոչ ծանոթ անձեր ունինք։ Սակայն չենք կրնար մենք այդ անհատները դուրս ցկել եկեղեցին, հերու պահել Քրիստոսի խոսքեն, նկատի ունենալով, որ իրենց մայրենիին չեն դիրապետել։ Քրիստոս ինքս ասավ. Կացեք բոլոր ժողովուրդների մշակերտ ստացուցեք։ Որ լեզվով պիտի խոսեինք, այն լեզուն, որ ժողովուրդը գահասկնա։ Այսօր հեռավոր Միացյալ Նահանգներու Ամերիկայի մեջ անգլերենով գխոսին և հարց չէ։ Ֆրանսերենով գխոսին Ֆրանսայի մեջ և հարց չէ։ Ռուսաստանի մեջ ահագին հայորդիներ կան, որոնք հայերեն չեն գիտեր, հարց չէ։ Իրաքի մեջ ահագին հավատացյալներ կան, որոնք արաբախոս են և դագավին այլուր, այս բոլորը հարց չեն, երբ մենք այստեղ մեր ժողովուրդին կուզենք քրիստոնյա մնալու արժեքները սորվեցնել, Աստուծո խոսքը խոսին, այն ժամանակ հարց է, և նույնիսկ անգրթության սահմաններուն մեջ կմտնե քրելով գարդահայտվին մարդիկ։ Եկեղեցին իր բարդականությունը կգադարե, պիտի գադարե։ Անշուշտ է մենք չանք պիտի վատնենք մեր մայրենին սորվելու, մեր մայրենին զարկացնելու, սակայն դուրս պիտի չթողունք այն ժողովուրդը, որ իր մայրենին լավ չի դիրապետել և գուզե Աստուծո խոսքը լսել։ Եկեղեցին միայն լեզվի զարգացման վայր չէ, եկեղեցին հավատքի զարգացման վայր է, և եկեղեցին պիտի պահի իր առաքելությունը աշխարհի վրա, թե ոչ ուր է եկեղեցվո ընդհանրականության գաղափարը։ Հանուն հոր և որդվո և օգվույն սրբու ամեն։ Այլևս երկու չեն, այլ մեկ մարմին։ Այսպես սսեցինք մենք կիչ առաջ, Մարգոս ավետարանիչին կրիչ են, Ջաշու ավետարանի դողերուն ընդմեջ են։ Դագավին մոտ մեկ ամիս առաջ նույն ավետարանական հատվածը մեր արջև թրածեր եկեղեցին։ Ցույց տալու համար կարևորությունը ճշմարտության։ Սուրբ Պսակի խորհրդի ընթացքին մենք կգարտանք այս ավետարանական հատվածը, սակայն ոչ ոք հետաքրքրված է, թե ինչ կսե այդտեղ։ Ինչպես կսենք միշտ, հետաքրքրված ենք, թե այս ինչը ինչ ակված է, այն ինչը ինչ ակված է, և կամ եկեղեցին ինչպես զարդարված է, այս ամենը ավելի կարևորություն կսկենում, քան Սուրբ Կիրքի խոսքը այդտեղ, որ փամը գուզե ասել մեզի, փամը գուզե սորվեցնել։ Այլևս սկսե երկու հոգի չեն։ Սուրբ Պսակի խորհուրդը երբ կգադարվի, մեկ մարմինի կվերածվի այն զույգը, որ երկու տարբեր անձնավորություններ կմտնեն եկեղեցի, և հետո մեկ հոգի դուրս գալ է, մեկ մարմինի կվերածվի։ Դեպքը սա է, պարիսեցիներ գուկան Քրիստոսը փորձելու համար գհարցնեն։ Այսօր ալ պարիսեցիներ գան մեր հավատքի կյանքին մեջ։
Gukan hartumner gehartsnen zugage tskelu amak. 2000 tari arach chal gar panche pokhvats. Kristosial yegan hartutsin. Entunelie orinavore yek mega irgine tske. Yev Kristos hartuts Movsesin chsav. Որովհետև անոնք Մովսեսի օրենքին գուզեին հետևել։ Մովսեսը ասաց, ձեր որ գրնակ ցկել ցերգինը։ Փարիսեցիները ասին Մովսես արդոնեց։ Սակայն բաժանման թուղթ դուր գնոջդ, որ ես բաժնված եմ քեզ մե, ցերքը թուղթ մտող ունենա։ Քրիստոսը ասավ. Դվավ Մովսես այդ թուղթը իրավում կցեզի։ Որովհետև դուք խստասիրդ եք։ Ձեր խստասիրդության պատճառով դվավ այդ հրահանգը։ Որովհետև գուզեիք բաժնվել եւ օրինականի վերածել ձեր այդ ընթացքը եւ Մովսեսը ասավ քոնե թուղթ մտվեք։ Թե ինչու գբաժնվեք։ Որպեսզի մարդու բադիվի հետ չխաղաք։ Սակայն սկիզբեն այդպես չեղավ լսե Քրիստոս։ Արու եվեքը ստեղծեց Աստված եւ անոնք մեկ մարմինի վերածեց Աթամի եւ Եվայի միասնությունը շեշտելով տրախտին մեջ։ Այդպես պետք է լա այր եւ գնոջ միությունը ասավ Քրիստոս։ Այդպես պետք է լա ընդանիքեն օրինագարնելով եկեղեցին մեր ուշադրության կհանցնի այս ավետարանը իրար մոտ մեկ ամիսներու ընթացքին երկու անգամ մեզի բացմելու համար, թե մենք պետք է իմդի ունենանք, թե ինչ է ամուսնությունը։ Թշպախտապար այսօր ամուսնական կյանքը չի նման իր մեր նախնիներու ամուսնական կյանքին։ Անմիջապես ամենափոքր դժվարության դիմաց կուզեն զույգեր բաժնվել եւ օրինական ծեվի վերածել, թե բաժնված են։ Եկեղեցին չունի այդպիսի ընթացք, սակայն գերթան թադարան մենք իրար հետ չենք կրնար համեր աշխություն գնքել այլ եվս եվ բիդի պաժնվին կսեն, գպաժնվին ձեր թիմացը գրգին գուկան ամուսնանալու համար, այսպես երկու, երեք և ավելի անգամներ։ Սակայն Քրիստոս գրիշեցն է մեզի, թե երբ խորհուրդը կգադարվի սուրպսագի, երկու հոգին մեկ մարմինի կվերացվի այլ եվս և այդ մեկ մարմինը անկարդելի է։ Կարելի չէ լուծել, կարելի չէ բաժնել ամուսնացածները, անշուշտ որոշ դեսագետներ իբացարյալ։ Եկեք միասնապար խորհրդացենք, թե Քրիստոս, երբ ամուսնական կյանքի մասին կխոսի մեզի, այդ ամուսնության մեջ են ինչ կուզես օրվեցնել։ Ամուսնական կյանքով մենք ընտանիք կգազմենք եւ օրինակ պետք է առնենք, թե այդ ընտանիքը օրինակն է մեր համայնքին, մեր հավատացյալներու հավաքականության, հավատացյալներու միության օրինակն է այդ ամուսնությունը։ Ինչպիսին պետք է լա, ահավասիկ այդ ամենալ Պողոս Արաքյալ այսօր Կորինթացիներուն ուղղած երկրորդ նամակին մեջ մեզի բացմեց. Ամուսնական կյանքի մեջ անհաջող մարդիկ հավատքի կյանքի մեջ հաջողություն չեն գտնել։ Որովհետև դագավին հիմերը զորավոր չեն, որուն վրա շենք պիտի կառուցվի։ Նախ սիրո մասին խոսի Պողոս Արաքյալ եւ գսե մաքուր սիրով
Ինչպես ամուսնացած զույգեր կսիրեն զիգար, մաքուր սիրով պետք է սիրել զիգար։ Այսօր հավատքի կյանքի մեջ, եկեղեցվո մեծ ընտանիքի մեջ, քրիստոնյա մեծ ընտանիքի մեջ սիրո ներգայության մասին մենք պետք է մտածենք։ Գա արդյոք սիրո ներգայություն։ Եվ գամ մեր թիմացինը կսիրե մեզ, որքան կսիրենք մենք սինք։ Կմտածենք իրարու մասին։ Այնպես պետք է լա այդ սերը, որ կապվածություն կոյացնե և շաղախը պետք է հանդիսանա միության։ Ինչպես ընտանիքին գազմության շաղախն է սերը, նույնպես հավատացյալներու միության շաղախն է այդ սերը, և այդ սերը Քրիստոսն է։ Պատրիարքական աթոռը նկատի ունենալով Քրիստոսի ներկայությունը ավելի զորավոր դարձնել Սուրբ Պսակի արարողության ավարդին, սկսած է զույգերուն նվիրել նոր գդագարանը հայերեն և թրքերեն լեզուներով, որպեսզի գարտան Աստուծո ներկայությունը սկան, ճանչնան թե Քրիստոս ինչ է իրենց համար։ Չեմ գիտեր քանի հոգիները կգարտան, սակայն մեկ կողմ ցկելով անոնք, մենք որքանով կգարտանք Սուրբ Գիրքը։ Ո՞վ է Քրիստոս մեզի համար։ Քրիստոս կրնագաբել մեզ, Քրիստոսի այդ սերը, անվախճան սերը մեզ հավատացյալներս կրնագաբել իրարու։ Կգաբե, եթե մենք ուզենք։ Եթե չուզենք, չգրնագաբել։ Մեր գամքն է, որ այստեղ գկոյանա։ Բողոս Առաքյալ մեզի կհիշեցնե նաև զոհողության մասին։ Ընտանեկան կյանքը զոհողություն ենթադրե։ Հավատքի կյանքը զոհողություն ենթադրե։ Դժվար է երբեմն այդ ճամփան, դագավին անցյալ շաբաթ խոսեցանք, հաջորդ շաբաթ պիտի խոսինք։ Խաչի վերացման դոնն էր անցյալ շաբաթ և հարաճիգա գիրագի վարակա Սուրբ Խաչի դոնն է, որ միայն հայ եկեղեցին կդոնե ձայն։ Եվ այդտեղ պիտի խորհրդածենք, թե խաչը մեզի ճամփամը ցույց կտա։ Ճամփամը, որ նեղություններով լեցուն է, ճամփամը, որ այս կյանքն է։ Եվ գսե այս կյանքի ընթացքին, այդ նեղ ճամփային երբ կալեք, ինչպես Քրիստոսը ասավ, մի վախնակ, մտեք նեղ թռնեն, և ես ձեզի հետ պիտի ըլլամ, ձեր հավատքի կյանքի ընթացքին դժվարություններ պիտի ունենանք, սակայն զոհողություն կբարդատրե, զոհողություն գենթադրե այդ դժվարությունները։ Ահավասիկ ընտանիքի հասկացողությունը, ամենեն փոքր ընտանիքի այր և գնոջ միության հասկացողությունեն, անդրանցնելով կհասցնենք համայնքի եկեղեցվո միության իրարու նկատմամբ ունեցած սիրույն և զոհողության սահմաններում։ Այս է, որ եկեղեցին մեզ մեկը պահանջեց ցույց տալով ընտանիքի օրինակը։